Անժելա Սարգսյան. Ողջույն. Բարևձեզ. Ողջույն բոլոր նրանց հոգիներին արևավառ. Ողջույն. Ողջույն. Խոստացի բոլորին, որ հիմա ինչ էլ որ լինի, ինչքան էլ որ ցավոտ ու անհարմար եւ զզվելի փորձություն լինի, դու կհաղթահարես դա. Ինչ համով ա։ Չեմ համար։ Սուրատանա։ Շքանտերուն։ Աշտա օրինակ են այսօրվա իմ հյուրերը։ Ինչու՞։ Jingle bells, jingle bells. Մենք քաշտում մի զավակ մանալով ամբողջ երկրից չենք փախչի։ Սոված խաղեր։